Ինչպես եք իր դեպքում կարողանում առօրյա ծախսերը հոգալ, կենցաղային ծախսերը։ Դե հիմա արդեն հասել ենք այն վիճակի, որ արդեն հնարավորություն չունենք աշխատել, բան է, հնարավորություն չկա էլ ապրելու, դրա համար ենք եկել, որ ուղղակի արագացնենք։ Մենք գիտենք, որ վաղը գործը կլինի։ Խոսք են տալի, մենք հավատում ենք այդ կառավարության եւ ղեկավարության եւ ամեն ինչ, բայց մեզի շուտ է պետք աշխատել, որտեղ մարդիկ բանկերին են, երբ սովորական ընտանիքներ տիպային, կա որ ընտանիք կա, որ երեք հոգու են, իրեքն էլ աշխատում են, նույն տեղում են աշխատում։ Պատկերացնում։ Ակնկալիքով եք եկել այստեղ։ Դե այսօր եկել ենք, տեսնենք էլ ինչ պետք է ասեն ղեկավարներն էլ, մենք էլ եկել ենք, տեսնենք, հիմնական վեր հավատում ենք։ Մենք մեր ղեկավարության ենք հավատում։ Մեր տերը կա տնօրինության, մեր ամեն ինչին։ Հայաստանի կառավարության։ Իսկ ինչի չպետք է հավատամ Հայաստանի կառավարությանը։ Այդ դե համար չեմ սիրում, որ դուք քաղաքականացնում եք։ Ոչ, էսի քաղաքական հարց չի։ Մենք եկել ենք գործի համար։ Մենք մի անգամ էլ ժամանակին տալ չի կարելի։ Դուք լրիվ դնում եք քաղաքականություն եք։ Ես ջղայնան եմ, որ մեր աշխատանքը կա բանի։ Ինչ հարց, օրինակ Ռուսաստանը ձեզ ինչ է ասել, ինչի չի արտահանում ձեր ապրանքը։ Ռուսաստանը մեզի պատասխան չէ։ Մենք ժամանակին մինչև աշխատանքի փակվելը, մեր մինչև աշխատելը Ռուսաստանից էլ են եկել մեր մոտ ստուգել են իրանց այդ Ռոսկոմ Ստանդարտները չի համապատասխանում արտադրման։ Այո, ընդամենը երկու ցեխի է համապատասխանը, մեր գործարանը առաջինը մերն է, որտեղ մեր գործարանում լրիվ սարքավորումներ եվրոպական ստանդարտներով արած է։ Առաջինը եղել է Հայաստանում ու մնում է։ Դե հիմա էդ է, մերը միշտ սովորել ենք մենք Ռուսաստանին տալ, դա համար հիմա էդ են ասում։ Բայց այլընտրանք հիմա առաջարկում են Եվրոպա։ Այլընտրանք այդ արդեն ղեկավարն ինքը գիտի, թե ինչի համար չի համապատասխանում, որտեվ ինքը ունի իր ծախսերը, որ այդ ծախսերը չի կարում անի։ Ինքը կերին ա տալի, ինքը ճանապարհածախ չի կարի, ձուկը շուտ փչացող ապրանք ա, ամեն ինչը մենք ունենք, չէ՞։ Հիմա լուծումն արդեն մենք մեր ղեկավարին ենք նայում, թե ղեկավարը ինչ արդյունք տալի։ 2 ամիս։ Վերջ, ոչ, չենք էլ ուզում։ Մենք յոլա ենք գնում, մենք ժամանակին լավ աշխատել ենք, ունենք լավ։ Ինչքան կդիմանաք յոլա գնալով։ Դե մենք արդեն ասում եմ, հասնում ենք այն վիճակին, որ հիմա մեզ արդեն պետք է այդ աշխատանքը։ Այլևս յոլա չենք գնում, հա։ Պարզ է, բա եթե մարդը ունի ինքը ձուկ ա դրել, ինքը կերի փող ա տալի, հոսանքի փող ա տալի, ջրի փող ա տալի, դե պարզ բան ա, իրանք պետք է իրանց գումարը հանեն։ Ասացիք, որ մեկը ձեր ընկերությունն է, որ համապատասխանում է, բայց մենք տեղեկություն ունենք, որ այդ երկու ընկերություններից եւս հիմա արտահանումներ չեն լինում։ Այո, չեն լինում։ Համապատասխանում եք, բայց արտահանում։ Այո, չեն լինում։ Մեր իսկ արտասահմանը, եթե իրանք առաջարկում են, արտասահման արդեն տերը այնքանով ա բան արել, որ այդ ծախսերը չի համապատասխանում։ Լավ, իսկ մենք ունենք ղեկավարությունը չի ասել, եթե համապատասխանում է, ինչի չեն արտահանում։ Դե այդ արդեն ես չեմ կարող ղեկավարության տեղն ասել։ Դա համար ասում եմ, ծախսերը չի բռնում իրար հետ։ Եվրոպա չէ, Ռուսաստան, եթե չի։ Ռուսաստանը փակ ա ճանապարհները։ Ո՞րն ա գնում Ռուսաստան, բա ձուկը չլինի, մյուսը ո՞ր ապրանքն ա գնում Ռուսաստան։ Տեսեք, գյուղատնտեսական ինչ-որ ապրանք գնում է Ռուսաստան։ Դուք ասում եք, Չէ, բայց ինչի են ձուկն եք դուք ասում։ 7900 տոննա գնացել է այսօր էկոնոմիկայի նախարարության։ Դրա համար եմ ասում, ծախսերը չի համապատասխանում ձկան, ձուկը կոչում ամենաշուտ փչացող ապրանքը։ Դուք խե էդի չեք նկատում։ Դե ասում են Իսպանիա հասած ծիրանն էլ ա փչացել։ Դե հիմա դրա համար եմ ասում։ Ուրեմն պետք է սամոլյոտով էդի տանեն, կամ ինքնաթիռով պետք է տանեն, եթե էդի ֆուռերով էլ գնա, էդի պարզ ա, շուտ ա փչանում, չի կարա էդի հասնեն դե։ Այսինքն Ուրեմն արդեն չկա եվրոպական շուկա մտնելու։ Դե արդեն էդի արդեն ղեկավարությունը ինքը կիմանա։ Ինչքան որ մենք աշխատողներս, մենք ուզում ենք, որ շուտ աշխատի, մնացածը մենք չենք ասում։ Հնարավոր սպասել այս իրավիճակով, օրինակ, ինչքան Մենք եթե գիտեմ, որ եթե մենք աշխատողներս նեղն ընկնենք, որ չկարողանանք անենք, տիրոջը ձեռ չտա, եթե մենք տիրոջը դիմենք, հնարավոր չէ, որ մեզ օգնություն չանեն։ Մենք էլ որ աշխատողներով բան ենք անում, կարողանում ենք մեր մայիսի 17-ից։